Ողջույն բոլորին։ Մենք կրկին գտնվում ենք Տերակոտա ստուդիայում եւ այսօր ես ուզում եմ մի փոքր խոսալ դուրգի անիվի մասին։ Եթե դեռ չհասկացաք ինչի մասին է խոսքը գնում, հոգ չի, ես հիմա ամեն բան ցույց կտամ։ Ու կուզենամ խոսել ավելի շուտ այն, որ ասում են միֆ թե իրականություն։ Միֆ или реальность։ Ինչը ինչի ետևից է, արդյոք հեշտ է, դժվար է, որտեղից է ծլում ես արվեստը, այդ ոնց ենք աշխատելու, հիմա միասին կհասկանանք։ Ես պատրաստվեմ։ Ուրեմն առաջինը, դուրգի անիվով երբ որ աշխատում ենք, բնականաբար շատ հեշտ կարող ենք կեղտոտվել։ Դրա համար ես նախապատրաստվեցի, գոգնոց եմ կապել, այդ մեկ։ Չնայած որ ասեմ, երբ որ աշխատում ենք արվեստանոցում, անպայման չի շատ կեղտոտվենք, չնայած որ իհարկե գործը բավական փոշոտ է, բայց կախված է նրանից, թե հստակ ինչ ենք անում, ինչ մասշտաբների, եթե շատ մեծ չափի աշխատանքը, իհարկե մենք ոնց որ կոպիտ ասած ավելի շատ ենք մխտրվում։ Ես հիմա իմ տեղն եմ նախապատրաստում, սա իմ դուրգի անիվն է, հիմա ես այստեղ նստելու եմ ու հերթով ամեն ինչ ցույց տամ։ Օրինակ դուրգի անիվով պատրաստված է այս ծաղկամանը։ Դնում այստեղ տեսնեք։ Այս էլ է ծաղկամանի մյուս թայը, զույգ ծաղկամաններ են։ Դուրգի անիվով պատրաստված են որոշ բաժակներ, ես հիմա տեսնեմ տենց ձեռքի տակ ինչ ունեմ, ձեզ ցույց տամ։ Այ օրինակ այս բաժակը, որի վրա չիչխաններ են պատկերված, դուրգի անիվով է պատրաստված, այստեղ կա էլի բաժակ մասուրիկներով, պատրաստված է դուրգի անիվով, կամ բաժակներ, որոնք պատրաստված են ուրիշ տեխնիկայով, ու այդպես կարելի իհարկե արվեստանոցում անվերջ շրջել, այս պահարանում ինչ հասես կա։ Ես վերցնելու եմ հիմա մի կտոր կավ, սպիտակ կավ է սա, սպիտակ կավը, մանավանդ եթե գործարանային է լինում, այսինքն լավ մշակում է անցած լինում, ինքը շատ լավն է, իրանով շատ հեշտ է աշխատել, ինքը ձեռքերը չի խազում, հիմա ասեք ես ինչ ասում ես աղջիկը, այսքան նուրբ պուպուշ գործ է երևում, ոնց կարա կավը ձեռքերը խազի, կավը կարող է ձեռքերը խազել, այն էլ ոնց, բավական շատ, ես երբ որ սկսնակ էի ու դեռ կարող է չգիտեմ շաբաթը 1-2 անգամ դուրգով աշխատեի, ձեռքերս ամբողջությամբ այստեղ այս մասերում վերք էր լինում, այնպես որ կավը կարող է ցավացնել, եթե լավ մշակած չի լինում, եթե մեջը լինում են հատիկներ, տարբեր ավազի հատիկներ, պուճուր մանր մուներ քարիկներ եւ այլն, այսինքն դուրգի անիվով աշխատելուց նախ եւ առաջ մենք պետք է լավ կավ ընտրենք, ես ընտրում եմ սպիտակ կավը գործարանային, սա իսպանական կավ է, Հայաստանի հանքերում սպիտակ կավ գոյություն չունի, այդ իսկ պատճառով այսպես թե այնպես մենք այդ կավը բերում ենք, առաջ դա ռուսական կավն էր լինում, ուկրաինական կավը, այս պահին այդպես է ոնց որ դասավորվել և ստացվել, մեր կավը իսպանական է, ես հիմա ինչ եմ անում, համ խոսում եմ, համ կավն եմ ծեծում, այս ծեծելու պահը շատ կարևոր է, ինչի, ես վերցրեցի մի կտոր, չէ, խառը կտոր էր, մատերով էլ մտա մեջը, ինչ կատարվեց, իրա մեջ հայտնվում են օդի մասնիկներ, ոնց որ մատերով մտա, օդը հետը մտավ, եթե իրա մեջ մնա օդ, այդ օդը հետո իրա մասին իմացա տալու, այնպես որ լավ ծեծում ենք, սթրես հանելու հրաշալի միջոց, շատ փափուկ է, նայեք ինչքան փափուկ, լսող, ասենց գնդիկ է էլի մոտ ստացվում, ահա, լավ ուժգին եմ խփում, այնպես ուժգին, որ ինքը ամեն անգամ, նայեք կլոր է, բայց ամեն խփելուցս տափակում է, կլոր է, ծայրը հանում եմ խփելուցս, համ կլորակ եմ ստանում հեշտությամբ, համ ոնց որ իմ մի կտոր կավը պոկրտած, սարքում եմ մի հատ մեծ ընդհանուր ամուր կտոր։ Այս գործը անելուց հետո, կարելի է իհարկե մի փոքր էլ ծեծել, այս գործը անելուց հետո ես ուզում եմ տեղավորվեմ արդեն դուրգի մոտ,
Հարմարացնեմ իմ հեռախոսը։ Так, այսպես անեմ, որ դուք ինձ լավ տեսնեք։ Այ այսպես, կարծես թե լավ է, չէ երևում։ Так, նախապատրաստեմ, ուրեմն գործիքը ունի։ Այ այսպեսի պեդալ, չգիտեմ, պեդալը ուրիշ բառ ունի հայերեն թե չէ։ Իրա վրա ուղղակի ոտքով սեղմելու եմ, ոնց որ այս մեր գազն ու տորմոզն է։ Մի կողմ իջացնում եմ, ինքը արագ է պտտվում, մյուս կողմ իջացնում եմ, ինքը դանդաղում է ու կանգնում է։ Մի փոքրիկ կտոր կավ ես կկպցնեմ սկզբից, պարզապես կկպցնեմ, որ սա լինի հիմք, որպեսզի իմ գունդը կարողանա կպնել։ Իդեպ ասեմ, որ կարող եք նայել YouTube-ում լիքը ինֆորմացիա կա ու լիքը տարբեր վարպետներ աշխատում են դուրգով, շատ տարբեր ձևերով են աշխատում, վարպետ կա միանգամից պտտվող դուրգի վրա է գցում իր գունդը, վարպետ կա լիքը ջուր է լցնում, իր գունդը դնում է։ Ես սիրում եմ այսպես ոնց որ սկզբից տակացուն անել, հետո նոր գունդը վրան փակցնել։ Կարծես գուցե ավելի հեշտ է այսպես, չեմ կարող ասել, երևի ամեն մեկը իր համար գտնում է իր հարմար ձևը։ Լավ, այսքանը արեցինք, ես այս գունդը կպցնում եմ ու բնականաբար փորձում եմ այնպես անել, որ ինքը լինի հնարավորինս մեջտեղում։ Արեցինք, հա, բայց հիմա ես, նայեք, չորա ձեռքերս դեռ, ձեռքերս կթրջեմ, ջուր ունեմ, աման ունեմ այստեղ ջրով, թաց ձեռքերով կգրկեմ, նայեք ոնց է, նայեք դեռ չեմ սեղմում, նայեք ձեռքերս ոնց է թփրտում, զգում եք, այսպես գնում գալիս, ինչա մեզ պետք հիմա անել, ամենաառաջի ու բարդ պահը դա անել այնպես, որպեսզի կավը չթփրտա, փորձենք դա անել, փորձենք դա ստանալ, դրա համար ես բավականին ուժ եմ գործադրելու, ձեռքերս հենելու եմ թասիկին և այսպես ուսից սկսած ամբողջ ձեռքս ամուր պահելու եմ, տեսնում եք չէ, հիմա լավ արագ է ինքը պտտվում ու ես այս գործողությունը կանեմ, այս պահը միշտ կենտրոնացում է պահանջում և բավականին ուժ, մի պճուր կավ դուրս եկավ, սա խնդիր չի, բայց պետք է անենք այնպես հնարավորինս, որ շատ կավ մենք չկորցնենք, շատ կավ դուրս չգա, ապա, ես հիմա նորից կթրջեմ ձեռքերս ու դուք կզգաք, թե ոնց եմ ես կամաց թփրտացող կավը գցում կենտրոն, այդպես ենք մենք արտահայտվում, գցել կենտրոն, այ հիմա ինքը արդեն իրան ահագին լավ է զգում, ես իրան զգուշությամբ կիջեցնեմ էլի, այ այս պահից սկսած, ինչ որ մենք անենք մեր դուրգի անիվի վրա, մենք պետք է անենք շատ նուրբ, դեռ կենտրոն չի, դեռ մի փոքր թփրտում է, ես իրան հիմա վերջնական կենտրոն եմ գցում, մի հատ նայեք ձեռքերս ինչքան հանգստացավ, այս պահից սկսած ես էլ իմ աշխատանքին չեմ սեղմելու, այս պահից սկսած ես իր հետ վարվելու եմ հնարավորինս նուրբ, քնքշանքով, անգլերենով ասում են, երբ որ գնում ես վարպետաց դասի, եթե ընդհանուր լեզուն անգլերենն է լինում, միշտ ասում են very gentle, այդ լինելու է մեր հիմքը, նուրբ։ Հիմա ամենակարևոր պահը, ձեռքերս արդեն կեղտոտա, վերևից ձեզ չեմ կարող ցույց տալ, հիմա ես անում եմ անցք, մատով սեղմում եմ, օպաս, ու կամաց բացելու եմ, ես հիմա գիտեք ինչ կանեմ, մի հատ շոր եմ բերում, ու պետք է ձեզ անպայման ցույց տամ վերևից, մի ձեռքս մաքրեմ ու ձեզ անպայման վերևից ցույց տամ, թե ինչա կատարվում, որովհետև սա շատ կարևոր է, որ պատկերացնեմ։ Ահա պատկերը վերևից։ Մենք ունենք այսպիսի մի անցք, որը կարող է ծառայել ամեն բան։ Այսինքն մենք կարող ենք միասին ստանալ
բաժակ, կարող ենք պատրաստել սափոր, կարող ենք պատրաստել փիալա, մրգաման եւ այլն։ Սա այն հիմքն է, պատերը դեռ շատ հաստ են, բայց ինքը արդեն իսկ կարող է բարձրանալ։ Այստեղ կա մի հատ կարևոր բայց, որ երբ որ մենք նոր ենք սովորում աշխատել դուրգի վրա, ամենաճիշտ բանը դա սկզբից ոչ թե սարքել բարդ մի բան, ասենք կուժ, սափոր կամ վազ, որը կունենա այսպես մի հատ ոտիկ, մի հատ փորիկ, մի հատ վզիկ, հա, այդ ամեն ինչը կարա ինքը չունենա սկզբից, մենք հիմա կփորձենք ձեզ հետ պարզապես պատրաստել գլան, ինչու ոչ, գլան պատրաստելը հեշտ չէ, ինչու, մեզ հիմա թվում է, որ վաու, այս ինչ հեշտանան անում, սենց մի հատ ձեռքով դիպչում է, ու աշխատանքը բոյովանում է, իրականում, եթե կավը անփորձ մեկի ձեռքն է ընկնում, այդ կավը փորձելու է ձեզ կառավարել, ես կատակ չեմ անում, իսկապես փորձելու է կառավարել և հիմնականում կավը սիրում է ոչ թե այսպես ուղաձիգ դեպի վերև բարձրանալ, այլ կավը սիրում է այսպես բոմբ ու լոճվել, այսինքն դու ուզում ես սարքել բաժակ, հա, կամ դու ուզում ես սարքել բոյովված, իսկ քեզ մոտ ակամա, քեզնից ակամա, բացարձակ դու ոնց որ մեղավոր չես լինում, քեզ մոտ ստացվում է այսպես փիալա, լավ բացված, կամ ասենք խաշի աման, հա, որտև լավ բացված է ինքը էլ իրա բացվածքով։ Այդ նշանակում է, եթե քո մոտ կավը անընդհատ բացվում է, այդ նշանակում է, որ ոչ թե դու ես կավին կառավարում, այլ կավն է քեզ կառավարում։ Ինքը այդպես մի փոքր մանիպուլատոր է, փոքր բալիկների պես։ Հենց որ զգում են, որ իրանցից մի փոքր ավելի թույլ ես, իրանք բնականաբար տեղ են տալիս։ Ես շատ նուրբ շարժումներով, եթե նկատեցիք արդեն երկրորդ անգամ, մի քիչ բարձրացրեցի աշխատանքը ու անպայման գրկեցի։ Նորից հիմա փորձենք, հա, միասին եք, ես իրան մի քիչ բարձրացնում եմ, այսպես շատ դանդաղ, առանց շտապելու, ես իրան շատ սիրուն ձգում եմ դեպի վերև։ Մի ձեռքը ներսից է աշխատում, մյուս ձեռքը դրսի կողմից։ Ահա։ Արեցի ու անպայման ես իրան մի հատ նուրբ գրկում եմ։ Ինչի համար է պետք գրկել, ես իրան հավաքում եմ, որովհետև ինչպես նշեցի, կավը կամակոր նյութ է, կավը սիրում է կառավարել քեզանով, գնալ աջ ու ձախ, եթե դու իրան չես հավաքում։ Ես հիմա պարզապես գլան եմ սարքում, դեռ ոչ մի ուրիշ բան իր վրա չենք փորձարկի այսօր, իրան կբարձրացնենք դեպի վեր, արդեն ահագին բարակել է իմ աշխատանքը, ու մենք դեռ տեղ ունենք բարակացնելու, այսպեսի ծաղկաման է ստացվում, նկատում եք, չէ, ծաղկամանի վրա մատնահետքեր են մնում, մատից մնում են գծեր, ես ճիշտ ամեն անգամ գրկում եմ, գծերը կամաց կորում են, մենք այդ գծերը կարող ենք հատուկ անել, իսկ կարող ենք իրականում, եթե մեզ դուրս չի գալիս, մենք կարող ենք մշակել, այնքան մշակել, որպեսզի իրանք վերանան։ Այս պահին ես դեռ ձեռքով եմ անում, երբ որ որոշեմ, որ արդեն ավարտած է աշխատանքը, ես տարբեր գործիքներ ունեմ այստեղ բաժակի մեջ, այսինքն մի հատ հարմար բաժակ ունեմ, այդ բաժակի մեջ տարբեր գործիքներ են, խեցեգործական լեզվով մենք ասում ենք ստեկեր, փայտիկներ են իրականում, տարբեր ֆորմաների, որոնք որ մեզ օգնում են։ Հիմա ես աշխատանքը կանգնացնում եմ, ճիշտն ասած ես իրա մեջ փոքրիկ բլթիկներ եմ նկատել, նկատեցի ինչպես, ոչ թե աչքով, այլ աշխատելու ընթացքում, երբ որ բոյովացնում էի, այդ բլթիկը ընկնում էր մատից տակ։ Տենց նուրբ մի հատ փոքրիկ բան է, որը որ գնալով, քանի վարպետանում ես, դու իրան գնալով սկսում ես զգալ։ Ես իրան միանշանակ զգացի, ու հիմա ես կանգնացրեցի դուրգի անիվը, որպեսզի այդ բլթիկը վերացնեմ։ Ես այդ բլթիկը մատով ծակեցի, մեջը փոքրիկ օդի մասնիկ էր։
Այն օդի մասնիկներն էին, որոնք ես ամենասկզբից պատմում էի, երբ որ գունդը իրար հետ ծեծեցինք, այսպես ծեծեցինք, այդ օդը պետքա դուրս գար։ Ինչ որ օդ դուրս եկավ, ինչ որ օդի մասնիկներ ամեն դեպքում մնացին։ Հիմա դրանում ոչ մեկ մեղավոր չի, մնացին, ինչ արած։ Ահա, ես մի փոքր ուղեմ նաև այդ տեղը, որտեղ որ օդներ բացվել, եւ ասեմ ինչ եմ ես այսօր պատրաստելու, սա ծաղկաման չի լինի, ես ուզում եմ սարքեմ կոֆե քամիչ, սուրճ քամիչ, եթե սուրճի սիրահար եք ու սիրում եք խմել թերմած սուրճ, ապա ես հիմա այտենց մի հատ ոնց որ մեծ ջազվեատիպ բան եմ պատրաստում, որի մեջ մենք դնելու ենք որի գլխին մի հատ ուրիշ մասնիկ, մեջը ֆիլտր ենք դնելու եւ ինքը ոնց որ կաթալու է հենց այս մեր ապագա կոֆե թրմիչի մեջ։ Ահա, ես հիմա ստուգում եմ տեսնեմ ոնց են իրանց զգում օդի մասնիկները։ Եթե դուք սկսնակ եք, դեռ նոր եք աշխատում դյուրգի վրա, ապա գուցե դժվարանաք, հա, թեկուս այս բոյի բան բարձրացնել, չնայած սա տենց շատ բոյով աշխատանք չի, կարող եք սկսել ամենափոքր բաներից, եթե դուք հանգիստ կարողանաք բարձրացնել թեկուս այսպիսի փոքրիկ մի սուրճի բաժակ, դա արդեն կլինի հրաշալի, ես վստահեցնում եմ, որ ձեռքը կամաց կբացվի, այսինքն սկզբից է թվում շատ դժվար, երևի նույն ձև ինչպես ամեն տիպի աշխատանք։ Իհարկե, շատ հաճախ մարդիկ վերաբերվում են խեցեգործի աշխատանքին որպես ոչ լուրջ աշխատանք, ասում են, հա, դե տենց, որ մի հատ նորմալ գործ ունենակ, լավ է, այդքան էլ այդպես չի ճիշտն ասած, ասեմ, որ ցանկացած աշխատանք, ցանկացած մասնագիտություն պահանջում է բավական ժամանակ ու ներդրում։ Ես հիմա վերցրել եմ փայտիկ, գործիք, այսպես սուր գործիք է, որով որ ես ուզում եմ մաքրել տակը, ես տակը լիքը ավելցուկ կավեր ունեմ, նայեք այսպես մաքրեմ, ահագին կավա դուրս գալու, ուզում եմ իրան լավ մաքրել ու մաքրելուց հետո կարող եմ հարթեցնել, կարող եմ գծերը ավելացնել, պակասացնել, հիմա ցույց կտամ նաև մեկ ուրիշ գործիքով, եթե ես ուզում եմ, որպեսզի իմ գլանը, ծաղկաման գլան, հա, ոնց բաժակը, լինի հարթ, ամբողջությամբ հարթ, ոնց եմ ես դա անելու, հիմա տեսնենք որտեղ է այդ գործիքը, ահա, ես այսպիսի մի հատ գործիք ունեմ, իդեպ շատ հաճախ մենք արվեստանոցում օգտագործում ենք պլաստիկ բանկի քարտ, կամ ցանկացած ինչ-որ քարտ, պլաստիկ, որը ունի հարթ կողմ, այդ հարթ կողմով մենք կարողանում ենք այսպես հպվել ու շատ սիրուն ուղիղացնել աշխատանքը, կարող ավելի շատ ժամանակ պահանջի, մյուս ձեռքով էլ կարելի է կողքից տեսեք այսպես բրդել, բայց աշխատանքը կարելի է ամբողջությամբ իդեալական պարզապես քարտի օգնությամբ կամ այսպիսի սալիկի օգնությամբ կարելի է իդեալական հարթացնել, այնպես որ հնարքները շատ են։ Ես խոստանում եմ ցույց տալ ընթացքը հետագա, այս ապագա սուրճ քամիչի, այս պահին ինքը դեռ փոքրիկ ծաղկամանիկ է, դեռ ոչ մի բանի նման չի, ես իրա վրա կկպցնեմ դեռ իրան մի քիչ կմշակեմ, իրա վրա կփակցնեմ բռնակ, կփակցնեմ քիթիկ, որպեսզի սուրճը կարողանանք հետո հեշտ լցնել բաժակի մեջ։ Եվ ինչ շատ հետաքրքիր է, արդյոք հավանեցիք, արդյոք օգտակար էր իմ այս փոքրիկ տեսահոլովակը, ձեր արձագանքը ինձ համար միշտ շատ կարևոր է։ Առայժմ կհանդիպենք, սպասում եմ արձագանքի։